Ինչի պետք է քո պատճառով ամեն անգամ այդ ակնոցավոր կոբրան ինձ կծի։ Ինչու ես իմ ամուսնական պարտականությունները չեմ կատարում։ Ախր ես բան չեմ արել, ես լվացք էի անում։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ի՞նչ է եղել։ Ինչ ես ճախրել Ֆելոյի դեմքին։ Ինչ պետք է լինի, Մուշեղ։ Տիկին Տամարան ինձ ստիպում է, որ Ֆելոյի կեղտոտ շորերը լվանամ։ Ճիշտ է անում։ Բա իրա կինն ես, պետք է լվանաս։ Պետք եղած ժամանակ նաև տեքորը շորերը պետք է լվանաս։ Լսի այ տեքր։ Դե որ այդպես է, ուրեմն ես չեմ պատրաստվում այս պայմաններում ապրել։ Մինչև երեկո ձեզ ժամանակ մեր գումարը բերեք։ Թե չէ այդ մասին կամ կիմանա ոստիկանությունը, կամ Հրաչը։ Ախր, Այլիկա ջան, ինչի ես միանգամից բորբոքվում։ Մուշեղը կատակ էր անում, չէ՞։ Իսկ ես, Արսեն, ի տարբերություն Մուշեղի, կատակ չեմ անում։ Նենց որ մեր փողերը բերեք մինչև երեկո։